Մենք Քրիստոսի ժողովուրդ ենք։ Նորին Սուրբոցություն, Տեր Տեր Գարեգին Բ, Ծայրագույն Պատրիարք և Կաթողիկոս Ամենայն Հայոց։ Քրիստոնեություն։ Մենք Քրիստոսի ժողովուրդ ենք։ Քրիստոսի խաղաղությունը, որը համակսեր է հույս և հավատ, աներեր վեմն է մարդկային կյանքի կայուն և համապարփակ խաղաղության, այն վեմը, որի վրա ողորմություն և ճշմարտություն պատահեցին, արդարություն և խաղաղություն համբուրեցին, Սաղմոս ՁԴ 11, Էջմիածին 1986, Էջ 46. Քրիստոնեության երկհազարամյա պատմության ընթացքին խաղաղության սերմնացանի բարի հունդերը միշտ չէ, որ ընկել են մարդկային հոգու և մտքի պարարտ ակոսներում, այլ ավելի հաճախ ավետարանական սերմնացանի առակի նման չոր տատասկոտ և որոմնակալած անդաստաններում, իսկ ավետարանական ճշմարտությունն այս է, զիվոր եթե ի փշոց քաղեն թուզ և ոչի մորենվո խաղող, արդարև թշնամանքից սիրո և արդարության պտուղներ չես կարող քաղել, և ոչ էլ պատերազմի, խավարի և արյան մեջ առաջընթաց ու զարգացում արձանագրել, Էջմիածին 1986, Էջ 46. Քրիստոնեությունը մեր ժողովրդի համար արտաքին զգեստավորում չէ, այլ մաշկիգույն, նկարագիր, էություն, որ ծաղկող գրչով դրոշմվել է մագաղաթին և մացյաններ շնչավորել, աներկբա հավատով հայրենյաց մեր Սուրբ Հողին մարմնավորել որպես խաչքար, վանք և եկեղեցի, Աստվածաշնչյան է Հայաստանը, հայ առաքելական մեր Սուրբ եկեղեցու գոյությամբ, մեր ժողովրդի անցյալ և ներկա հիշատակներով, ավելի ևս նորորյա հավատի մեր վերազարթոնքով, որպես երաշխիք Աստվածաշնչյան մեր հարատևության, Էջմիածին 1999, 47-48 Էջ։ Որպես քրիստոնյաներ, Քրիստոսի անունը կրողներ, մեր կրոնական և բարոյական պարտքն է հետևել Քրիստոսի կյանքին, գործին ու նրա ավետարանին, չի կարելի լինել քրիստոնյա և չխարազանել չարն ու անարդարը, չդատապարտել բիրտ ու բռնի ուժը, մահասփյուռ պատերազմը, որոնք ոչիր են Աստծո դեմ, երկնքի դեմ, քաղաքակրթության դեմ, մարդկային վեհ ու ազնիվ երազանքների դեմ, Էջմիածին 1986, Էջ 61. Ապրել Քրիստոսով և Քրիստոսի համար, ահա այս է փրկարարուղին մեր կյանքի, հիմքը, պայմանն ու երաշխիքը, թե որպես անհատ և թե որպես հավաքականություն մեր հոգևոր աճի և զորացման, նաև մեր հայրենիքի առաջընթացի և զարգացման, աշխարհասփյուռ մեր ժողովրդի բարության և լուսավոր գալիքի, Էջմիածին 2017, Էջ 10. Եկեղեցի, Երանի եկեղեցի շինողած, եկեղեցին բարձյալի ներկայությունն է մեր կյանքում, ուր ամեն հավատավոր, աշխատավոր, թե իշխանավոր, այր թեքին, երիտասար, թե տարեց, խոնարհությամբ են մուտք գործում իրենց հոգու հայցը բարձրացնում առաստված, գոհաբանություն մատուցում տիրոջն իր անգին պարգևների, իր հայրական խնամքի և օրնությունների համար, Էջմիածին 2015, Էջ 15. Եկեղեցին սրբություն է պարգևում իր
նվիրական կամարների ներքո համախմբված հավատացյալների հոգիներից ներս հեղելով աստվածային կեներաշնորները, առաջնորդելով Աստծո հետ աղոթական հաղորդակցության, Տիրոջ հետ մեր ձավորության։ Քրիստոսավանդ սպասավորության հետ մեր եկեղեցու առաքելությունն է ազգային ինքնության պահպանումը։ Այս ծիրից ներս խնամքը պիտի շարունակվի նոր սերնդի կրթության գործում, որ Սահակ Մեսրոպյան դպրոցը հավատքի մայրենի լեզվի և հայրենյաց ավանդներով հար ապրի մեր ժողովրդի կյանքում։ Փորձություններով ու նահատակություններով լեցուն իր պատմության ողջ ընթացքում հայ եկեղեցին մշտապես իրագործել է քրիստոնեական միության և եղբայրասիրության պատգամը, շեշտելով միություն ի կարևորս և սեր ամենայնի քրիստոնեական սկզբունքը։ Եկեղեցին ամուր բերդն է մեր ազգային ինքնության պահպանության, ազգային նկարագրի կերտման և ինքնագիտակցության ամրապնդման, ամուր բերդն է մեր հավատքի, քանզի ըստ տերունական առակի Սա Քրիստոսի վեմի վրա հաստատված այն տունն է, որն անսասան ու զորեղ է պահում այստեղ բնակվող իր զավակներին։ Հայնիկում թե նրանից դուրս խաղաղության մեջ, թե փորձությունների, ապահովության մեջ, թե նեղությունների, բոլոր ժամանակներում հառնել են հայոց եկեղեցիները խաչը պարզել երկինք, որ Աստծո շնորը, օրնությունը լուսավորեն Քրիստոսին հուսացողների կյանքը և ուղորդեն դեպի փրկություն և հավիտենական կյանք։ Եկեղեցու կենսունակության և զորության ակունքները բխում են անխորտակ վեմից քրիստոսապատվեր սիրո, որը միմյանց է շաղկապում ու միավորում եկեղեցու յուրաքանչյուր զավակի, համայնքի յուրաքանչյուր անդամի սիրտը, կյանքն ու գործերը, դժվարություններն ու մարտահրավերները հաղթահարելու ջանքերը շարունակ պիտի իրագործվեն միմյանց հանդեպ սիրո և ծառայության ոգով, որի վերաբերյալ մեր Տերը հանձնարարեց. «Ձեզնից ով կամենամեծ լինել, թող լինի ձեր սպասավորը, և ձեզնից ով կամենաառաջին լինել, բոլորին ծառա թող լինի, որովհետև մարդու որդին էլ չեկավ ծառայություն ընդունելու, այլ ծառայելու» Մարկոս Ժ 43:45։ Հայ կրոնը, հայ եկեղեցին ոչ միայն հակադիր չէ ազգին, այլ նրա գոյության մեկ ուրույն ձևն է։ Բավական չէ գոյություն ունենալ, պետք է գոյություն ունենալ սեփական անունով, սեփական արժանապատվությամբ, անկախ ինքնուրույն, միայն և միայն քեզ նման և ոչ ուրիշի։ Ճանաչենք մեզ որպես հայ եկեղեցի, որպեսզի կարողանանք ճիշտ ըմբռնել մեր առաքելությունը, իմաստը մեր կյանքի, որպեսզի անսայթակ լինի մեր ուղին և հավետ առաջնորդի դեպի Սուրբ տաճարն Աստծո։ Եկեղեցին ծննդավայրն է հայ հոգու, մեր հոգևոր ազգային ինքնության աներես սյունը, անառիկ ամրոցը ազգիս մեր տխրության փարատողն ու երջանկության ճանապարհը և հույսի ապավենը։ Եկեղեցին նաև մեր ազգային ամբողջականության հոգևոր մարմնացումն է, հոգևոր մեր հայրենիքը, մեկ ու միասնական աշխարհասփյուռ մեր ժողովրդի կյանքում։ Հավատքի անսասան վեմ, առաքելահավատ հայոց եկեղեցին հայ հոգու ծննդավայրն ու պատվարն է, փրկության տապանը, որ ավետարանի լույսով և հայրենի ավանդներով սնում, նորոգում և զորացնում է ազգային մեր կյանքը, կերտում միության մեր տաճարը։ Մեր Սուրբ եկեղեցին ամուր է հոգևոր կյանքի զորությամբ, քրիստոնեական ազգային արժեքների ամբողջ պարունակով, մեր ազգի զավակների միաբանությամբ, առ հայրենին նախանձախնդրությամբ և հավատարմությամբ։ Եկեղեցին հավաքականությունն է հավատացյալ ժողովրդի իբրև Քրիստոսի խորհրդական մարմին, ուր հավատքի վեմի վրա հիմնված միության մեջ ներկա է Տերը։
Հայ եկեղեցին հայ ժողովուրդն է։ Քրիստոնեական Սուրբ Հավատով միասնական ինքն իրեն հայ եկեղեցիով ճանաչող եւ արտահայտող։ Նայենք հայ կյանքի անդաստաններին քրիստոնեական համամարտկային արժեքներով ազատության, արդարության, խաղաղության ձգտումներով է հանդերձավորված հայ ինքնությունը, որով հակառակ մահաշունչ փորձությունների դարերի մեջ արել է միշտ և իզորու գտնվել հաղորդ լինելու և ներում բերելու մարդկային քաղաքակրթության առաջընթացին։ Սուրբ Էջմիածին Մայր տաճարը հոգեղեն գեղեցկազարդ մարգարիտն է մեր հավատքի անդաստանում և ազգից զավակած սրտերը իսպյուրս աշխարի կապված են այս անգին գանձին։ Հայրապետական Սրբատար կոնդակից Մայր տաճարի վերանորոգության համար համազգային դրամահավաքի կազմակերպման հունիս 2019-ը։ Արդարև մեր ազգային հոգևոր կյանքում Սուրբ Էջմիածինը դարձել է աստվածահիմն, ակունքը ամենայն օրնությունների, առատաբուխ աղբյուրը հոգևոր բարեզարդությունների, աշխողը Սուրբ Հոգու շնորած առհավատչյա Սրբալույս Միրոնի, քաջալերողն ու նորոգողը հայոց հավատքի։ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը հրաշակերտ իր տաճարով եղել է և միշտ կլինի ազգիս Միածնի աչքով պսակյալ հոգևոր Սուրբ Կենտրոնը, սերնդե սերունդ փառքն ու պարծանքը նվիրագործված և փայփայված հայոց Բեթլեհեմը։ Սուրբ Էջմիածնով միշտ պիտի ամուր պահենք մեր ուխտը առաստված և մնանք համախմբված հայրենիքի և ազգի և եկեղեցու սիրով ու մեր նվիրական արժեքներով։ Արդարև առաքելություն է Սուրբ Էջմիածինը, ինչպես բնորոշել է մեր հայրապետները խավարից դեպի լույս, մահվանից դեպի կյանք առաջնորդող առաքելություն, ամեն հայի հոգում Աստծո աչքը պատկերագրող և այս արժեքով համայն հայոց միավորող առաքելություն։ Սուրբ Էջմիածինը Քրիստոսի ավետարանն է, որ տրվեց Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հայրապետին։ Սուրբ Էջմիածնի լույսն ամենուր է և ճառագում է մեր ժողովրդի հոգիներից ներս կապելով նրանց մեր Սուրբ հայրենիքին։ Հայրենիք Ժողովուրդներն ապրում ու գոյատևում են իրենց հայրենիքով, իսկ հայրենիքը ծաղկում է իր զավակների նվիրումով և զողողություններով։ Ուր որ տիրոջ հոգին է, այնտեղ ազատություն է։ Կորինթացիներին 3:17 ասում է առաքյալը. Ազատություն չարիքից, կեղծիքից, անարդարությունից հոգևոր այս ազատությունը կամրապնդի հիմքերը մեր պետության, կպաշտպանի և նպաստ կբերի հայրենի մեր երկրին։ Խաղ ու ապահով ապրելու ձգտումով ազգիս զավակները ապավինած Աստծուն, ելան պաշտպանելու մեր նվիրական հայրենիքը և մեր հայրերի ստեղծած ժառանգությունը։ Հայրենասեր սրտերի բոցից մեր բանակը ծնուն դարավ, ինչպես օր առ օր մեծացող Սասունցի Դավիթ ամրապնդվեց և զորացավ մարտերում, իր հաղթանակներով զորացնելով նաև խաղ կյանքի հույսն ու լավատեսությունը մեր ժողովրդի։ Միշտ հիշենք, միայն համախմբվածությամբ է հնարավոր իրագործել հզոր հայրենիքի մեր տեսիլքը, միայն օրինահարգությամբ, արդարասիրությամբ, ծառայան նվիրումով, հանձնառություններով և զողողություններով կարող ենք ծաղկեցնել մեր կյանքը և ամուր ու հաստատուն պահել մեր պետականությունը։ Մենք իրավունք չունենք տկար լինելու, մեր կարողություններն ու հնարավորությունները վատնելու, այլ համախմբված, հետևողական և աննահանջ շարունակելու պայքարը մեր ժողովրդի արդարության հաղթանակի համար։ Հանուն մեր պատմության, մեր ներկայի, մեր պապերի ու հայրերի, մեր որդիների ու սերունների, կերտենք մեր երկիրը հզոր ու բարգավաճող, բերգալիքը խաղ ու երջանիկ։ Հայրենիքը զորանում և եկեղեցին փառավորվում ու պայծառակերպվում է, երբ աստվածահաճոյքով է ապրում ողջ ազգը, նրա բոլոր զավակները։
Մեր հայրենիքը ապահով, մեր սահմանները պաշտպանված, պետական հասարակական մեր անդաստանը խաղաղության մեջ պահպանելու և համայն մեր ժողովրդի կյանքը շենացնելու պատասխանատվությունը ամենքինս է։ Անկախության պատմությունը նորագույն մեր տարեգրության հրաշապատումն է, հյուսված մեր ժողովրդի արիասիրտ ձավակների հավատքով ու տեսիլքով։ Անկախությունը Աստծո պարգևն է ի դիմաց այն զրկանքների և կորուստների, որոնք մենք կրեցինք ցեղասպանության և խորհրդային աստվածամերժության հալածանքների տարիներին։ Նոր մարդիկ լինենք նոր երկիր ու նոր կյանք կառուցելու համար, ինչպես առաքյալները տիրոջ հարության ավետիսով փոխակերպված ու զորացած աշխարհը վերափոխեցին, մենք էլ մշտապես աճելով և զորանալով հավատքի մեջ պիտի դիմագրավենք ժամանակի մարտահրավերներին և վերափոխենք մեր իրականությունը։ Մեր պատմության նոր այգաբացն է լեցուն մեր անկախացյալ երկրի և ազգային կյանքի զարթոնքի հույսերով։ Մեր ափերի մեջ պիտի զորանա մեր հայրենին և դառնա երկիրը իրականացած մեր հույսերի։ Ամեն բարի լույսի հետ օրհնենք սկիզբ առնող ամեն օրը ազատ մեր կյանքի, օրհնենք հավատով և հավատարմությամբ և մեր զարթնյալ հոգու վստահությամբ կառուցենք հայոց բարօրներկան և գալիքի տեսիլքը, որ լույս է առնում լուսավորչի անմար կանթեղից։ Մեր ժողովուրդը չի տեսել Քրիստոսի դատարկ գերեզմանը, բայց Քրիստոսի հետ բազմիցս տեսել է իր համար փորված գերեզմանների դատարկությունը և Քրիստոսի հետ հաղթության փառքի պսակներ հյուսել։ Այ մարդը չի կարող չհավատալ Քրիստոսի հարությանը։ Բանակ արդար է մեր պայքարը, սիրելիներ։ Բանակը սյուներից մեկն է մեր պետականության, ուժեղ բանակը գրավականն է մեր հայրենիքի խաղաղ, ապահով և անվտանգ կյանքի, մեր երկրի զարգացման և ազգի հարատևության։ Բանակի իրական հզորությունը հայրենասեր, արդարամիտ և ճշմարտասեր հոգու մեջ է, հավատքով և անձնադիր ծառայության մեջ։ Եվ այս է այն հաղթությունը, որ հաղթում է աշխարհին մեր հավատքը, ասում է առաքյալը։ Այսին, որի անվեհեր ոգին քաջալերություն է բաշխում մեր ողջ ժողովրդին, առաջնորդելով ամենքիս ամբողջական նվիրումով, նախանձախ ընտրությամբ և միմյանց նկատմամբ սիրով ծառայելու մեր հայրենիքին և իրագործելու մեր երկրի պայծառ գալիքի լուսավոր տեսիլքներն ու հույսերը։ Նախտում ենք, որ մեր բանակը միշտ լինի հայրենասիրության դափնոց, աննկուն պաշտպանը մեր ժողովրդի արդար իրավունքների և ամեն առաքինության օրինակ, և մեր կյանքում միշտ ամուր լինեն հույսն ու քաջալերությունը և հավատքը աներկբա, որ Տերն իր ժողովրդին զորություն պիտի տա և իր ժողովրդին պիտի օրհնի խաղաղության պարգևելով։ Մեր պատմության էջերում հայոց բանակը եղել է և ոչ միայն զենքի և ռազմարվեստի, մարտական հմտության, ուժի խորհրդանիշ, այլ նաև ոգեկորտումի և առաքինությանց, քրիստոնեական նվիրական արժեքների և հերոսությանց խտացում։ Նորանկախ մեր պետականության ամենաթանկ և նվիրական ձեռքբերումն է հայոց բանակի կազմավորումը, որն արդյունքն է քաջարի մեր զավակների պայքարի և առհայրենին նվիրումի ու սիրո։ Բանակի տոնը պատգամ է մեր ժողովրդին տոգորվելու հաղթանակների վստահությամբ, ջանք ու ավանդ բերելու Հայաստանի և Արցախի շինացմանն ու զարգացմանը և իրագործելու առաջընթացի և ազգային զարթոնքի մեր տեսիլքները։ Հայոց բանակի տոնը մեր ողջ ժողովրդի տոնն է, յուրաքանչյուր ընտանիքի և յուրաքանչյուր անձի։ Բանակի տոնը նշելով մեր երախտիքն ենք բերում այն նվիրյալ անձանց, որոնք բացառիկ ավանդ են ներդրել Արցախյան հերոսամարտի հաղթանակի, հայրենիքի պաշտպանության և հայոց բանակի կայացման ու զորացման գործում։ Ընտանիք։ Հայ ընտանիքը փոքրիկ ընտանիք է, փոքրիկ հայրենիք է, ուր ապրում են նախնյաց հիշատակները և անկորուստ պահպանվում հայրենի ժառանգությունը, ուր երջանիկ է
ու հավերժում է հայ հոգին։ Այսօր անհրաժեշտ է առավել զորացնել ընտանիքների կապը եկեղեցու հետ, հոգևոր դաստիարակչական աշխատանք տանել ընտանիք կազմելու որոշում կայացած հայորդյաց հետ, որպեսզի ամուսնացյալներն ամենայն լրջությամբ գիտակցեն բարձրալի օրհնությամբ մշտական միության, անշահ ընդիր սիրո, միմյանց սատարումի և հոգատարության փոխադարձ հանձնառությունը, որ հաստատվում է առ Աստված ուխտադրությամբ։ Հեհեմ հավաքին հղված պատգամից, Մոսկվա, նոյեմբեր 2018։ Ընտանիքում են խնամվում և զորանում հավատքը, հույսն ու սերը, որոնցով ընտանեկան ազատ ջերմ ու հարազատ միջավայրում մարդը աճում ու զարգանում է դեպի բարին ու կարոտյալը։ Ընտանիքը կոչված է շարունակելու Աստծո առաջագործությունը և պաշտպանելու մարդկային հոգու աստվածապատկեր նկարագիրը։ Իայս կոչումով ընտանիքը սուրբ է, սնուցողը, կրողն ու փոխանցողը աստվածադիր պատվիրանների, որոնց վրա հաստատվում է կյանքը, տերունապարքև և կառուցվում են հարաբերությունները դեպի մեր ձևորը, առ մարդը և առ Աստվածը։ Հայերենի երկրում հառնած են ընտանիքի ամրությանն ու բարոյական նկարագրին, սպառնացող օտար բարքերի և գաղափարախոսությունների, Հայաստան ներթափանցման մարտահրավերները, ինչպես և գործազրկության, երեխաների դաստիարակության և ամուսինների փոխհարաբերությունների մեջ դժվարությունների առաջացնող արտագնա աշխատանքի և սոցիալական հիմնախնդիրները։ Սփյուռքում անհանգստացնող է ուծացման վտանգը, հայերենի լեզվի նվազ իմացությունը, երբեմն նաև աստիճանաբար հեռացումը ազգային ավանդություններից, այն ընտանիքներում, որոնք ստեղծվել են խառն ամուսնությամբ, հրամայական է մշտապես ուշադրության կենտրոնում պահել նոր սերնդի հայեցի և քրիստոնեական դաստիարակությունը։ Հայերենի արժանավոր զավակ դաստիարակելու պետության քաղաքացի կրթելու առաջին հանգրվանը ընտանիքն է։ Ընտանիքում է կերտվում ազգի ապագան, դրվում հիմքերը հզոր պետության։ Ընտանիքի գորովաշատ միջավայրում են մանուկ հոգիներում պտղաբերում Աստծո խոսքի սերմանված հունդերը, սնուցվում հոգևոր բարոյական արժեքները, բարին ընտրելու աներկյուղ ոգին, ընտանիքում մատուցված արյունակով կրթվում են միմյանց հանդեպ սերը, վստահությունը և հոգատարությունը։ Արդ նախանձախնդիր մնանք նվիրականությանն ու ամրությանը ընտանիքի։ Անխաթար պահենք Աստվածը հաստատ ընտանիք հասկացողությունը, նրա սրբությունը, ազգային ավանդությունները խնամենք ու բարձրացնենք մեր հոգևոր ու ազգային կյանքը և մնանք մշտապես տիրոջ որդեգրության շնորի մեջ, որպես հավատավոր մեկ ընտանիք, որպես Աստծո սեփական ժողովուրդ։ Արդարև ընտանիքն է առաջին սնուցողը, հավատքի մայրենի լեզվի նվիրական այն բոլոր արժեքների, որոնց վրա խարսված են հայ քրիստոնեական ինքնությունը։ Ընտանիքի նախօրինակը եկեղեցու և Քրիստոսի հարաբերություններն են։ Ուստի միայն սիրո լրումը, որ առկա է Սուրբ Եկեղեցու և մեր Տեր Իսուս Քրիստոսի միջև, կատարյալ ամրության մեջ պիտի պահի հայկական մեր ընտանիքները դառնալով ամուր, պատվար և միջնաբերդ ընտանիքի ամրության։ Ազգային կյանք։ Ազգը գոյություն ունի այնքան ժամանակ, քանի դեռ տեսիլք ունի և պայքարում է հանուն դրա իրագործման։ Զորեղ պահեցեք ոգին աստվածասիրության, ազգանվիրումի և հայրենասիրության, ոգին արիության և աննկուն հավատքի, որպեսզի ձեր նվիրյալ ջանքերով ազգին ու եկեղեցուն հավատարիմ նոր սերունդ մեծանա, շարունակելով շեն ու ծաղկուն պահել թեմական կյանքը նորանոր հաջողություններով։ Ծանրակշիր ջանքեր պահանջող ուղի պիտի անցնենք կերտելու համար մեր ժողովրդի բարոր կյանքը, ապահովելու խաղաղությունը մեր սահմաններում, պաշտպանելու մեր ժողովրդի իրավունքները և իրագործելու համար ազգային մեր իղձերը։ Այս ճանապարհին հարկ է հավատարմորեն հետևել
Սուրբ ներսե շնորհալու պատգամին պահպանենք միությունը կարևոր գործերում, ազատությունը երկրորդականներում և սերը ամեն ինչում։ Մենք կյանքի ընթացքը, մեր կյանքի ընթացքը, մեր կենսակերպը մեզ ոչ թե պիտի ջլատի, բարակտի, այլ միավորի և դարձնի համախումբ դիմագրավելու համար մեր կյանքի մարդ առավելներն ու փորձությունները և լավատեսությամբ իրականություն դարձնելու ազգային մեր տեսիլքները։ Մենք Քրիստոսի ժողովուրդ ենք։ Մենք Քրիստոսի ժողովուրդ ենք, մեր հավատը, որ Քրիստոս հանրությունն է, հարություն է առել, անհուսությունը փոխում է հույսի տկարությունը, ուժի, անտարբերությունը, նախանձախնդրության, արծաթեսիրությունը, բարեգործության, ծառայությանն ու աշխատանքին միախառնում է նվիրումի ու հանձնառության ոգին։ Այս փոխակերպության ենք կոչված, որով միայն կարող ենք անկորուստ պահել մեր երկիրն ու ազգային կյանքը և հաղթանակներ արձանագրել մեր ժողովրդի ու հայրենիքի բարօրության և առաջընթացի պայքարում։ Մեր կրած դառնությունների, զրկանքների ու չարչարանքների, մեր թանկ զողությունների դիմաց մեր Սուրբ Հողում ընդմիշտ շարունակելու է ծաղկել հայոց հավատքը և այդ հավատքով շաղախյալ հայ կյանքը։ Մեր վանքերում նորանոր ընտանիքներ են օրնվելու և հայ մանուկներ են մկրտելու մեր եկեղեցիների Սուրբ ավազաններում, նոր շունչ բերելով մեր կյանքին, շունչն ու ոգին վառ հավատքի, պայծառ մտքի, արումի ու առաջադիմության։ Մեր ազգային և եկեղեցական անդաստանի շենացման համար ծառայենք միմյանց, ծառայենք մեր հայրենիքին, որի օրնյալ կյանքը պիտի կերտենք, ծառայենք մեր ազգին, որ բազում հույսեր ունի իրագործելու, օգնական լինենք նեղյալներին և կարոտյալներին, միմյանց հանդեպ սերը, բարի նպատակն ու գործը Աստված անտես չի անում։ Հավատն առ Աստված, սերն առ ազգս, հայոց և ծառայությունը հայրենիքին ու եկեղեցուն, այս է ուխտը մեր հայրերի։ Հայ երիտասարդին։ Յուրաքանչյուր առողջ հասարակության շարժիչ ուժը երիտասարդությունն է։ Հարց. Մեզ հայ երիտասարդներիս ինչ կթելադրեք, ինչպես մեր հավատքը զորեղ պահենք և զորացնենք մեր եկեղեցին։ Վեհապար Հայրապետ, աղոթեք, կարդացեք ավետարան, հաղորդակցվեք մեր սրբություններին, մեր սրբազան ժառանգությանը, ըմպեք այդ արժեքներից և հավատքը ձեր զորեղ կլինի, դուք ձեզ երջանիկ կզգաք այդ հավատքի մեջ։ Հանդիպում ԱՄՆ Հայոց Արմատյան թեմի երիտասարդների հետ, ԱՄՆ նոյեմբեր 2017։ Օրնեցեք Տիրոջը, երիտասարդներ, օրնեցեք անունը Տիրոջ, թող սաղմոսի այս կոչը արձագանքի ձեզանում, որպեսզի աստվածասիրությամբ նաև հաստատուն լինեք բարեպաշտության, ազգասիրության և հայրենասիրության մեջ։ Սիրելի զավակներ մեր, Հայոց Հայրապետիս հորդորն է, պատգամն է մեզ, պատգամն է ձեզ, որ անշեջ պահեք հավատքը և անսասան հայրենասիրությունը ձեր հոգիներում։ Լինեք առաքյալներ հայության մեջ, ձեր ոգեշունչ ազգօգուտ գործունեությամբ խնամելով երկիր հայրենին, հավելելով սերն ու համերաշխությունը համազգային կյանքում։ Ապրեք այնպես, որ մեր ժողովուրդը միշտ հպարտ լինի ձեզանով և ձեր աշխատասիրությունը, հայրենանվեր ընթացքը և հավատքի բեղուն գործերը լուս առատ նոր հորիզոններ բացեն գալիք սերունդների համար։ Մեր եկեղեցին զորավոր կյանքի զորավոր կլինի այնքանով, որքանով մեր երիտասարդությունը զգա եկեղեցու ներկայությունն իր հոգուց ներս և զգա, որ եկեղեցու առաքելությունը նույնացած է իրենց կյանքի առաքելության հետ։ Կարևոր է երիտասարդների ներկայությունը եկեղեցում, նրանք հաղորդ դառնալով եկեղեցական կյանքին և առաքելությանը
պիտի դառնան առաքյալները նոր ժամանակների, մեր հավատքի տարածման, ազգային սրբությունների, ավանդությունների և արժեքների կարոշչության։ Եկեղեցու օրնության ներքո գտնվող մարդիկ առանձնահատուկ շնորհի ներքո են, նրանք Աստծո օրնության, սիրո և ողորմության ներքո են, և Աստծո աչքը միշտ նրանց հովանիր է, զորակից և առաջնորդող։ Մենք անշուշտ նախանձախնդիր ենք մեր ժողովրդի, որ մեր ժողովրդի զավակներին ամենքը, մանուկ, երիտասարդ, պատանի, տարեց, համախմբված լինեն մեր եկեղեցու օրնության ներքո, որովհետև լինել Աստծո հետ, Աստծով ապրել նշանակում է լինել զորեղ և կարող հանձնառությունների, բարի արարքների և հավատքի գործերի։ Ճշմարիտ քրիստոնյան գիտի, որ իր յուրաքանչյուր օրը պարգև է իր առաջից, և որ այդ պարգևն առավել պայծառա զարծվում է առաստված հավատքից ճառագող սիրով, հավատավոր գործերով։ Հարյուրամյա հերոսական պատմություն ունեցող սարդարապատից մինչև օրս հայ երիտասարդի անմնացորդ նվիրումով է նաև, որ մեր ազգը ձեռք բերումներ է կերտել ազգային գիտակցությունն ու ոգին բարձրացրել։ Երիտասարդությունն ամուր է պահել հարազատ մեր բնորանը, պաշտպանել մայրայենիքը, ուր դարեր ի վեր ավետարանական խոսքին համահունչ մեր նախնիներն ամբարել են բյուրավոր հոգևոր գանձեր իրենց սրտերը նորոգելով հավատքի ու սիրո գործերով։ Դուք երիտասարդներդ ոչ միայն մեր ազգի ու եկեղեցու ապագան եք, այլ նաև ներկայի այն զորավոր ուժը, որի միջոցով հայրենական և հոգևոր մեր կյանքում անհնարինը դառնում է հնարավոր և արձանագրվում են նորանոր ձեռքբերումներ ու հաղթանակներ ազգային ու եկեղեցական մեր կյանքում։ Դեպի Սուրբ Էջմիածին, դեպի Սրբազան Արցախ, համահայկական երիտասարդական ուխտագնացության հավաքի բացման ժամանակ ասված խոսքից, հուլիս 2019-ը։ Այսօր էլ բազում են խնդիրները, որ ծառացած են մեր ազգի առջև Հայաստանում և Սփյուռքում։ Սիրելիներ, միասնական համախմբող ոգին, որ առկա է ձեր մեջ, պիտի դառնա թթխմոր համազգային մեր կյանքի զարթոնքի։ Սիրելիներ, այսօր մեր երկիրը կարիք ունի իր սիրասուն զավակների հոգացության, որպեսզի շենանա, հզորանա և բարգավաճի, յուրաքանչյուր առողջ հասարակության շարժիչ ուժը նաև երիտասարդությունն է, իրան սպառ աշխատասիրությամբ, մտքի թռիչքով, նախաձեռնությամբ, նվիրումով և լավատեսությամբ։ Այսօրվա երիտասարդը մեր վաղվա պետական գործիչը, գիտնականը, մանկավարժը, բժիշկը, զինվորական ու հոգևորականն է, որոնց ձեռքերում են գտնվում դեռևս երիտասարդ մեր հայրենիքի վաղվա առաջընթացն ու նվաճումները։ Մեր ընտանիքներում, մեր եկեղեցիներում, ազգային ու կրթական մեր հաստատություններում կարող պիտի լինենք կերտել Աստծո, ազգի, հայրենիքի և եկեղեցու առջև պատասխանատվություն կրող երիտասարդություն։ Այսօր վտանգի առջև է մեր երիտասարդությունը, այդ վտանգն անհավատությունն է, անտարբերությունը հավատքի նկատմամբ, այդ վտանգը զվարճանքի և հաճույքի, Քրիստոսի պատվիրանների վրա չխարսխված կյանքի հրապույրներն են, դրսից ներթափանցող նոր արժեքային ընկալումներն են, որոնք գալիս են մեր եկեղեցու զավակներին հեռացնելու իրենց հայրերի սուրբ հավատքից ու հայրենական արժեքների ընկալումից։ Գիր, դպրություն և կրթություն։ Գիրքը մեր հավատի անբաժան մասն է, անբաժան մասն է առհայրենին մեր նվիրումի ու սիրո, ճանաչողության ու արարումի ոգու, որ ավետարանի լույսով բացվեց ու փթեց ու պտուղներ տվեց անմահ։ Հայ մշակույթը, որ սնվել է ավետարանից, Քրիստոսի լույս պատվիրաններից ու պատգամներից, միաժամանակ դառնում է սնուցիչ հայ հավատավոր հոգու համար, դառնում է ակումբ աղբյուր հայորդու պապակ հոգու համար,
վերստին հոգևորով զորացնելու իր անձը, հոգևորով ամրացնելու իր հոգին։ Բարիք է ուսումը, գիտելիքն ու կրթությունը և գովելի առաքինություն է այն մարդկանց կյանքին ու առաջընթացին ծառայեցնելը մեր ժողովրդի դժվարին պատմության դարավոր փորձությունների մեջ գիրն ու դպրությունը եղել են նաև փրկության ուղի հայ և քրիստոնյա մնալու, ապրելու և վերածնվելու։ Ուսման ու կրթության մեջ ձեռք բերումները լավագույն հաղթանակներն են մեր երկրի ու ժողովրդի ճանապարհին դեպի բարգավաճ և բարոր կյանք, դեպի մեր բոլոր իղձերի իրականացում։ Չկա ավելի երախտալից և շնորհակալ գործ, քան մեր ապագայի հուսալի տեսլականի իրագործումը իդեմս մեր մատաղ սերնդի արժանավայել կրթության, հայրենաշինության, ազգային ոգու մշտանորոգման և պահպանման լավագույն գրավականն են կրթական կենտրոններն ու դպրոցները։ Կրթությունն ու իմացությունը Աստծուց տրված բարիք են, որպեսզի մարդը ճանաչելով իր առջին ու աշխարը ապահով ու երջանիկ դարձնի իր կյանքի ընթացքը։ Մեր ժողովուրդը բոլոր ժամանակներում առանձնահատուկ կարևորություն է ընծայել գիտելիքին և դպրությանը, Աստվածապարգև Հայոց Այբուբենի յուրաքանչյուր տառը դիտարկելով հայոց ինքնության պահպանության կոչված զինվոր և դպրոցը որպես ազգային հարատևման անխորտակելի ամրոց։ Քրիստոնեական դաստիարակությունն ու հայեցի կրթությունը, որը խնամեց մեր եկեղեցին, սյուներն են մեր ժողովրդի հարատևության և առաջընթացի։ Ի հայրապետության նորին Սուրբ Օծություն Տեր Գարեգին II-ի Վեապար և Սրբազնագույն Կաթողիկոսի ամենայն Հայոց։ Մայրաթոր Սուրբ Էջմիածին 2020 թվական։